Պարոն Պողոսյան, դուք ինչու միացաք այս ակցիաներին? Ես քայլում էի, դիտեմ ակցիայի մասին, մտեցա, իմ համերաշխությունը հայտնեցի ընկերոջը։ Իսկ Պարոն Պողոսյան, դուք ժամանակին Նիկոլ Փաշինյանի հետ այն հայտնի դմդմփույն էիք մասնակցում այդ ակցիաներին, ծափահարում էիք։ Հայտնի չի, դա ծափահարել է, ապես ուղեցիր ինքդ քեզ։ Ինչ է կզում դու։ Այսինքն ի՞նչ փոխվեց ձեր մոտեցումներում։ Մոտեցումներում ոչինչ չի փոխվել, իմ համար պետական պաշտոնը եղել է ժողովրդին հայրենիքին ծառայելու միջոց։ Դուք դա շատ լավ գիտեք, իմ բոլոր նախկին աշխատանքներում դա ապացուցել եմ։ Եթե 1-2 թրջվածավ փորձում են դա շահարկել, գլուխները պատին են դրել։ Ես ընդամենը պետության օգտակար լինելու համար հրաժարականից խոսքում եմ, ամեն ինչ հասկանալի ասել եմ։ Իսկ Պարոն Պողոսյան, Սյունիքի շուրջ, Արցախի շուրջ, Հայաստանի շուրջ ի՞նչ վտանգներ եք տեսնում։ Վտանգները բոլորն են տեսնում, Սյունիքի շուրջ առանձնապես վերլուծաբանների ու փորձագետների պակաս չկա, թե իշխանության շրջանում, թե նաև ընդդիմության, թե նաև ընդդիմության վայ ներկայացուցիչների մոտ, վերլուծաբանների, տեսաբանների, մասնագետների պակաս չունեն, կարող եք իրանց հարցնել, իսկ Սյունիքի մասին ընդամենը մի բան կասեմ, ես Սյունիքը շատ սիրում եմ և սյունեցիներին շատ սիրում եմ։ Պարոն Պողոսյան, Նիկոլ Փաշինյանը ապրիլ 13-ին ազգային ժողովում հայտարարեց, որ այսօր միջազգային հանրությունը մեզ ասում է, մի փոքր իջեցրեք ձեր նշաձողը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցով և մենք միջազգային կոնսոլիդացիա կապահովենք Հայաստանի և Արցախի շուրջ։ Ինչպես է գնահատում Փաշինյանը այս հայտարարությունը, որտեղ ընդդիմադիրները սա գնահատեցին իբրև Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու, այսպես ասած, մեսիջ ուղղված հանրությանը։ Ես քաղաքականությունից բավականին հեռու եմ, ես ինձ համարում եմ մասնագետ և միշտ աշխատել եմ որպես մասնագետ։ Իսկ ինչ վերաբերում է նման հայտարարություններին, դրանք ժողովրդի տրամադրությունները ստուգելու համար են երևի արվում, իսկ որ Արցախը Հայաստանի որոշ հատվածներ վտանգված են, դա ես չէ, որ պետք է ասեմ, բոլորդ գիտեք։